Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, 5-րդ ալիքի եթերում հարցազրույցն է, այսօր զրուցելու եմ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, Հայաստան դաշինքի պատգամավորի թեկնածու Արթուր Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ մեզ հրավիրելու համար։ Այսօր Հայաստան է եկել Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը, այցելության հիմնական պատճառները որոնք կարող են լինել։ Նախ իհարկե անհանդուրժելի է, որ մենք դրա մասին իմանում ենք ադրբեջանական լրատվամիջոցներից։ Նախ դրա մասին տեղեկացնում են ադրբեջանական լրատվական կայքերը, հետո հայկական լրատվական կայքերը եւ հետո նոր արտգործնախարարությունը հաստատում է, որ Մուստաֆայևը Հայաստանում է։ Այսինքն մի իշխանություն, ով խոստանում է ժողովրդի թիկունքում ոչ մի բան չանել, գաղտնի է պահում ակնհայտ է, որովհետեւ ակնհայտ է, չէ՞ որ առավոտյան հազարավոր ուղևորներ եղել են Զվարթնոց օդանավականում եւ տեսել են կապույտ ներկած ադրբեջանական կառավարական ինքնաթիռը։ Բայց քանի որ այդ մարդկանց էությունը ժողովրդից գաղտագողի ինչ որ բաներ անելն է, սա էլի գաղտնի են պահում։ Մուստաֆայևը ոչ միայն Ադրբեջանի փոխվարչապետն է, այլ նաեւ Սահմանազատման հանձնաժողովի ադրբեջանական կողմի նախագահը։ Եվ երևի ճիշտ կլինի իր այցը կապել սահմանազատման հետ։ Սահմանազատում ասելով ցավոք սրտի մեր կողմից դա հետագայում իրականություն է դառնում Ադրբեջանի որոշակի տարածքների հանձնումով։ Ցայժը մենք ունեցել ենք մի դեպք սահմանազատման եւ դրա արդյունքում այո Հայաստանի փաստացի ինքնիշխան իրավազորության ներքո գտնվող տարածք հանձնվել է Ադրբեջանին, փոխարենը Ադրբեջանը ոչինչ չի հանձնել մեզ։ Այդ հանձնված տարածքներում Նիկոլ Փաշինյանը մի հատ պատ է կառուցել, հպարտանում է այդ պատով, ասում է պատը խաղաղության նշան է, չնայած խաղաղության պատը։ Խաղաղության պատը, ահա։ Չնայած ցայժմ կառուցված բոլոր պատերը խաղաղության չէ, այլ պաշտպանվելու պատեր են, եթե խաղաղություն է, պատ չես կառուցում։ Կամ բարիկադի դեր են կատարում։ Պատը կառուցում են պաշտպանելու համար, լավ, սկսած չինական մեծ Փարիսից, վերջացած Մաժենոյի գծով, կամ Բերլինի պատով, կամ կորեաները առանձնացնող պատով։ Հիմա ինքը պատը կառուցել է, ասում է սա բարեկամության եւ խաղաղության նշան, բանականության հակասող բան։ Դե Փաշինյանը հակադրությունների թագավոր է, պարոն Խաչատրյան։ Կամ էլ այդ բանը ինչ պետքա դա է ասում։ Եվ քանի որ տարբեր պահարին տարբեր բաներ են պետք գալու, ինքը սենց իրան հակասում է իհարկե։ Բերլինի պատը քանդվեց, որովհետև խաղաղություն տիրեց եւ վերամիավորվեցին գերմանյանները, կառուցվեց, որովհետև թշնամանք կար Վարշավայի համագործակցության կազմակերպության եւ ՆԱՏՕ-ի միջեւ։ Իմ կարծիքով երկու նպատակ է հետապնդում, կամ նույնիսկ կարելի ասել 3։ Առաջինը սահմանազատման խնդիրն է եւ ես ենթադրում եմ, որ Ադրբեջանը կպարտադրի, որպեսզի այսպես կոչված սահմանազատումն անցնի այն տարածքով կամ սահմանազատվեն այն հատվածները, որոնցով անցնելու է պանթուրանական միջանցքը։ Իրենք ուզում են փաստաթղթով ստորագրված ինչ-որ մի թուղթ, թե որտեղից է սկսելու իրենց ասած Զանգեզուրի միջանցքը, իմ ասելով պանթուրանական միջանցքը, որտեղով է վերջանալու, չնայած որ իրենք ունեն հանձնաժողովների աշխատանքի ռեգլամենտ, կանոնակարգ, որը Սահմանադրական դատարանը ճանաչել է սահմանադրությանը չհակասող, իսկ Նիկոլ Փաշինյանը կոչում է խաղաղության ինստիտուցիոնալիզացիայի դրսևորումներից մեկը։ Սա մի վարկածն է, որը ես կարծում եմ, որ խելամիտ է։ Երկրորդը այն, որ ընտրությունների նախաշեմին Ադրբեջանը հերթական ժեստն է անելու, որպեսզի Նիկոլ Փաշինյանի դիրքերը ըստ իրենց ավելի ամրապնդվեն ընտրություններից առաջ։ Փաշինյանը չունենալով ներքին լեգիտիմություն հույսը դրել է Ադրբեջանի վրա եւ Ադրբեջանը իրոք պետք է խաղա երկուսով ցույց տալու համար, որ քանի կա Փաշինյանը, Ադրբեջանի հետ խաղաղությունը։ Եվ ես կարծում եմ, որ իրենք կվերադարձնեն գերիների մի մասին։ Այսինքն անմեղ օրակարգում նաև այդ հարցն է։ Կարծում եմ, մարդկանց մի խմբի, ովքեր իհարկե որևէ հանցագործություն չեն գործել, որևէ մեղք չեն գործել, բայց ապօրինաբար ամիսներ եւ նույնիսկ տարիներ պահվել են ադրբեջանական բանտերում, բայց ոչ Արցախի հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հասկանա այդ մարդկանց բաց կթողեն եւ Նիկոլ Փաշինյանը կվերկենա կասի
տեսեք, խաղաղություն, էլի գերիներ բերեցինք, հիմա սպասեք, մնացածներին կբերենք։ Ադրբեջանը սա շատ լավ հասկանում է, թե Փաշինյանի համար ինչ դրական իմիջ կլինի 9 մեր հայրենակիցների վերադարձը եւ փոխարենը հավելյալ զիջումներ է պարտադրելու Փաշինյանից։ Հավելյալ զիջումներ եւ կարծում եմ, որ մենք Սյունիքում ունենալու ենք զիջումներ։ Հաշվի առնելով նաեւ այն լուրերը, որ իբրև թե Մուստաֆայևը, Մհեր Գրիգորյանը, Տիգրան Խաչատյանը Աղվերանում հանդիպել են հայ բիզնեսմենների հետ, ես ենթադրում եմ, որ իրանք փորձելու են նաեւ բիզնես հնարավորությունների ինչ որ մի հատ Նյու Վասյուկի հեքիաթ պատմեն։ Իշխանություններն ասում են, դե գնաց արդեն վերջ, որևէ խոչընդոտ չկա, տրանզիտ չկա, չնայած ընդամենը մի քանի անգամ ցորեն է եկել ռուսական ծագման եւ Ադրբեջանից բենզին է եկել, բայց բենզին, որը Ադրբեջանում չի արտադրվում։ Ընդ որում Վրաստանի տարածքով է մտել Հայաստան։ Նաեւ բենզին, որը Ադրբեջանում չի արտադրվում։ Հայաստանից մի բաժակ ջուր դուրս չի եկել։ Իշխանություններն ասում են ամեն ինչ բաց է, կարող են օգտվել։ Եթե հայ բիզնեսմենները այս հունվարից սկսած, դեկտեմբերից սկսած, երբ առաջի խմբականակը Ադրբեջանով եկավ Հայաստան, մի բաժակ ջուր չեն արտանել, նշանակում է երևի պետք է չէ ճանապարհ, այլապես այս 4-4.5 ամսվա ընթացքում գոնե ինչ որ ման կարտանեին, չեն բացառում, որ էլի ինչ որ մի բաժակ ջուր մինչև հունիսի 7-ը Ադրբեջանի տարածքով ինչ որ միտեղ գնա, չեն բացառում ընդհանրապես։ Այսինքն կարծում եմ, որ այս 3 խնդիրներն է, որ Մուստաֆայևին բերել են Հայաստան, եթե իմի բերենք, դա Նիկոլ Փաշինյանի լրացուցիչ զիջում կորզելն է եւ դրա փոխարեն սիմվոլիկ ժեստ անելը, որը Փաշինյանը կօգտագործի օգուտ իրեն։ Դրա մասին իդեպ շատ բացահայտ խոսել է նաեւ Էրդողանը, որ մենք սիմվոլիկ ինչ-որ բան պետք է անենք, որ բայց սիմվոլիկ ոչ թե գործող կամ իրական։ Ես հասկանում եմ 9 հոգի մարդու կյանքի խնդիր է, մեր ամեն հայի կյանք մեզ համար աչքի լույս է, կարևոր է, եւ մենք երբեք չենք մեզ թույլ տվել ասել գերիները մի քանի ամիս կսպասեն, երբեք մենք մեզ թույլ չենք տվել ասել գերիների հարցը մեզ համար փակված է։ Բայց գերիներին Ադրբեջանը օգտագործում է ցավոք սրտի որպես լծակ, մինչդեռ նորմալ իշխանություն եթե լիներ Հայաստան, ուղղակի կպարտադրեր, ճնշում կգեներացներ, որ Ադրբեջանը մեր գերիներին բաց թողեր։ Իդեպ հատկապես երբ որ կար գերիներին անհապաղ հայրենիք վերադարձնելու համաձայնությունը, որը մարդու իրավունքներից հիմնարար իրավունք է, այո։ Ադրբեջանական գերիներ հայտնվել են Հայաստանում, Հայաստանը միանգամից փոխանցել է ադրբեջանցիներին հետ, հիշում եք Սյունիքում, որ ադրբեջանցի դիվերսանտ էր եկել եւ մարդ էր սպանել, միանգամից հետ տվեց։ Իսկ ստեղ Ադրբեջանը այսպես մինչև վերջ կամում է։ Այսինքն Փաշինյանը ձախողել է անվերադարձ, ներողություն, անվարձահատույց վերադարձն ապահովելու հարցում եւ հիմա գնում է զիջումների։ Պարոն Խաչատրյան, դուք նշեցիք, որ հատկապես Սյունիքի հատվածում կամ այդ թուրանական միջանցքով, այո, անցնող հատվածում իրենց ցանկությամբ սահմանազատման պահանջ են հավանական է դնելու։ Եթե նորմալ իշխանություն ունենայինք, գոնե ինչ որ ներդրատվություն տար, այս ենթադրությունների հարցը չէ վրա քննարկումներ կանեին, բայց այստեղ առաջ է գալիս Իրանի հարցը, այդպիսով մենք ավտոմատ կերպով, եթե Աստվածաշնչի դա իրականություն դառնա, չենք դառնում Իրանի համար թշնամական կողմ, հատկապես Իրանից հնչել են կոնկրետ հայտարարություններ։ Մեզ, մեր հանդեպ թշնամական դիրքավորում ունեցող երկրների կողմանցած երկրներին անկախ ջերմ ու բարեկամական հարաբերություններից դիտարկելու ենք որպես թշնամական կողմ։ Մենք այն պահից ի վեր սկսել շրջանառվել Միջանցքի այս խնդիրը եւ ընդհանրապես իրանց այս խաղաղության խաչմերուկ ասածը, ասել էինք, որ սա չի կարող Իրանի անհանգստությունը չառաջացնել։ Իշխանությունները բազմաթիվ անգամ մերժել են, մենք հանդիպել ենք, խոսել ենք, sense բան չկա, բայց մանավանդ հիմա երբ լարվածությունը Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ Իրանի հետ հասել է պատմական մաքսիմումի, կարծում եմ Իրանը շատ ավելի զգայուն է դարձել նման ծրագրերին, հասկանալով, որ ճանապարհը վերահսկի ամերիկյան կողմը, դա բազմաթիվ հարցեր կառաջացնի եւ ով գիտե այդ վերահսկողների մեջ ովքեր լինելու։ Չեն կարող իրանք դա այդքան հանգիստ մարսել։
Եվ վերջ-վերջո կախված պատերազմից իրենց դիրքորոշումը կարող է մի քիչ ավելի մեղմվել, կարող է շատ ավելի կոշտանալ, հատկապես հաշվի առնելով, որ այս շրջանում իսլամական հեղափոխության պահապանների ձեռքում է կարծես կենտրոնացել իշխանությունը, այո։ Այո, այստեղ եղավ այն, ինչի մասին մենք խոսում ենք դեռևս 21 թվականից, որ չի կարելի Հայաստանը դարձնել հակամարտ ուժերի բախման թատերապ։ Ինչ այս իշխանությունները ցավոք սրտի հաջողությամբ իրականացրեց։ Տեղեկություններ տարածվեցին այն մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը այսուհետ մի շարք հայկական ապրանքանիշներ, անուններ չեմ նշի իհարկե, խնդիրներ կունենան վաճառքի հարցում։ Մենք հիշում ենք Պուտին-Փաշինյան հանդիպմանը հաջորդած իրողություններն ու զարգացումները։ Հիմա սրանք ինչ են, զգուշացում են Նիկոլ Փաշինյանին աջակցող բիզնեսմեններին, սա ինչ-որ քաղաքական ճնշման փորձ է, թե իրականում Հայաստանի քաղաքացիներին ուղղված ակնարկ է, որ սիրելի Հայաստանի քաղաքացիներ, այս հակառուսական քաղաքականության շարունակման դեպքում շատ ավելի մեծ խնդիրներ եք ունենալու։ Ռոսպատրեբնադզորը, Ռոսսելխոզնադզորը, Ռոսալկոգոլնադզորը, դրանք արտաքին քաղաքական գործիքներ են։ Եվ բազմաթիվ անգամներ կիրառվել են, երբ Ռուսաստանի եւ այլ երկրների միջև խնդիրներ են առաջացել, օրինակ ռուս-վրացական պատերազմի ժամանակ, ռուս-ադրբեջանական հարաբերությունների սրացման ժամանակ, ռուս-թուրքական հարաբերությունները, այդ լոլիկի դեսպանին սպանեցին, դեսպանին սպանեցին, օթաչուին սպանեցին, այո, լոլիկի նկատմամբ այդ սահմանափակ, ինքնաթիռը խփեցին, հետո էլ պարաշուտից իջնող օթաչուին սպանեցին։ Միշտ լարվածությունը եղել է, այսինքն դա քաղաքական ուղերձ է։ Քաղաքական ուղերձ չէր կարող չլինել, որովհետև եթե դու փոխում ես քո արտաքին կողմնորոշումը, դա քո ինքնիշխան իրավունքն է։ Դիմացինի քաղաքականությունն էլ դիմացինի ինքնիշխան իրավունքն է, այսինքն եթե դու ԵԱՏՄ անդամ ես, ՀԱՊԿ անդամ ես, ԱՊՀ անդամ ես, բնականաբար որոշակի պրեֆերենցիալ վերաբերմունքի ես արժանանում։ Եվ նույնիսկ միջազգային առևտրի մեջ առավել բարենպաստ երկրի կամ most favorite nations բան է ստանում, կարգավիճակ է ստանում։ Ազգեր, այո։ Այո, նախընտրելի ազգի կամ պետությունների, տենց կարող ես ասել։ Կարգավիճակ է ստանում եւ առևտրատնտեսական հարաբերությունները շատ ավելի սահուն են լինում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում, ասում է մեր կողմնորոշումը սա է։ Նրանք էլ ասում են դա է, տենց է սանում, մենք էլ մեր շուկան իրավունք ունենք պաշտպան։ Հիշում եք ծաղիկների հարցը ինչ ասեցին, ասին մենք ուսումնասիրել ենք, դուք այդքան կարողություն չունեք արտադրական, որ ձեր այդքան ծաղիկ արտանեք, Ռուսաստան նշանակում է երրորդ երկրներից ներմուծել եք, հիմա վերարտանում եք, մենք մեր շուկան պիտի պաշտպանենք, դուք անազնիվ եք ձեզ սպանում եւ ստեղից պատասխան չգնաց։ Նմանապես եւ Պրոշյանի կոնյակի գործարանի հետ կապված իրանք ինչ-որ սահմանափակում մտցրեցին, որակը մեջ բերել։ Իսկ դա թույլատնելու է Նիկոլ Փաշինյանի դիրքերը, որպես հիմք ունենալով այդ բիզնեսմենների աջակցությունը, թե ընդհակառակը Հայաստանի հանրության մեջ առաջացնելու է հակառուսական տրամադրություններ, թե սա երկսայրսույր է։ Երկսայրսույր է իհարկե, կարծում եմ ինչ-որ կարճաժամկետ կտրվածքով վերջ-վերջո գնալու է ասենց, որ դուք ինչքան եք ճնշեք, մեզ ինչ եք ճնշում, մենք անկախ երկիր ենք։ Բայց եթե դա երկար շարունակվի եւ մարդիկ իրենց մաշկի վրա սկսեն զգալ տնտեսական սահմանափակումների հետևանքները, այստեղ ուղղակի այլ խնդիր է առաջանալ, ասում պետության ղեկավարես գնա հարցը լուծի։ Եվ ենթադրվում էր, որ ինքը որ գնացել էր Մոսկվա կամ Սանկտ Պետերբուրգ չեմ հիշում, Ռուսաստան որ գնացել Մոսկվա, ինքը պետքա հարց լուծեր։ Այլ ոչ թե գիտեք գնար այնտեղ ասեն սիրտը թե բանան էլի թեթևացնել։ Մեր մոտ սոցիալական ցանցերը աշխատում են, ձեր մոտ չեն աշխատում։ Մենք ժողովրդավարական երկիր ենք։ Այսինքն դու չես գնացել այնտեղ են։ Գիտեք երկու տեքր կանանց կռիվ չի, հարևանների կռիվ չի, դու ես, բա դու ես։ Գնացել ես նշանակում ունես շահ, ազգային շահ, ռազմավարական շահ, դի խնդիրը կարողանաս լուծես։ Ղժղժալ, գորգորալ հարաբերությունները վատթարացնելը խնդիր լուծել չեն։ Դի գնաս հարցը լուծես։ Դա է լինելու արձագանք։ Ռոբերտ Քոչարյանը իր ոդքասթի ժամանակ այսպիսի մի միտք արտահայտեց, ասաց, որ Ռուսաստանի վրայից պատժամիջոցների հանումը շատ ծանր խնդիրներ կստեղծի Հայաստանի տնտեսության համար։ Ինչու՞։ 22-ից արձանագրած տնտեսական բարձր աճը, անկախ նրանից, որ նրա բաշխումը շատ անհավասար է եղել, պայմանավորված է եղել
բացառապես արտածին գործոններով, ավելի մարդկային լեզվով ասած, Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցները։ Առաջինը արտաքին առևտուրը, Ռուսաստանի դեմ 22 թվական գնան 22-23 մեքենաների, արգելված էր մեքենաները արտանել Ռուսաստան, մեքենաները գալիս էին Հայաստան, Հայաստանից գնում էին Ռուսաստան։ Բջջային հեռախոսները գալիս էին Հայաստան, Հայաստանից գնում էին Ռուսաստան, Ռուսաստանից ոսկին գալիս էր Հայաստան, գնում էր Միացյալ Արաբական Էմիրատներ։ Դա առաջինը։ Եթե ոսկուց շահում էին 1 կամ 2 հոգի, ապա մեքենաների ներմուծումից շահում էին բազմաթիվ մեր քաղաքացիներ, մանավանդ հաշվի առնելով, որ մետաղական ջարդոններ բերում, մեր վարպետները հմուտ են, խելքի էին բերում այդ ջարդոնը եւ արտանում էին Ռուսաստան։ Բջջային հեռախոսից էլի մի քանի հոգի մարդը ընդամենը շահում։ Բայց կդրվի դա, եթե չլինեն էմբարգո սահմանափակում չլին, հենա միանգամից կարտանը Ռուսաստան։ Մյուս խնդիրը ուղևորա հոսքներ վերաբերվում։ Օրինակ, մարդը չի կարող Մոսկվայից թռնել Փարիզ, գալիս է Երևան, Երևանից թռնում է Փարիզ, Հռոմից գալիս է Երևան, Երևանից թռնում է Սանկտ Պետերբուրգ։ Սահմանափակումներ հանեն, նաև այդ ուղևորա հոսքը կորցնենք։ Մյուս խնդիրը ֆինանսական փոխանցումներն են, որոնք մեր բանկային համակարգի, ինչը հայկական տնտեսության, Հայաստանի տնտեսության ամենամեծ սյուներից մեկն է, եկամուտի ամենամեծ աղբյուրներից է։ Քանի որ Ռուսաստանը կտրված է SWIFT համակարգից, գումարը արագ փոխանցման համակարգերով, չգիտեմ, RIA, ZATA, Corona եւ այլն, փոխանցվում է Հայաստան, Հայաստանից փոխանցվում է արդեն երրորդ երկրներն ու երկու ուղղությամբ։ Դրանից բացի մարդիկ փող են ստանում, ստեղ ապրում են, ստեղից Ռուսաստան են փող փոխանցում։ Դա էլ միանգամից կվերանա։ Եվ կա չորրորդ գործոնը, որը հավանաբար ամենամեծ հարվածը կհասնի։ Պատերազմը վերջանա, շատ-շատերը, ովքեր այսօր Ռուսաստանից եւ Ուկրաինայից փախել են, որպեսզի բանակ չզորակոչվեն, կվերադառնան իրենց տները։ Այստեղ կնշանակի մենք կունենանք վճարունակ մարդկանց մեծ արտահոսք, այսինքն վարձով տներ էլ չեն լինի, սպասարկման օբյեկտները, մարդիկ գնում են ռեստորանում են ուտում, իրանց կենցաղում ուտելը, խանութները եւ ամեն ինչ, եւ իրանց բիզնեսը, որը Ռուսաստանից եւ Ուկրաինայից բերել էին Հայաստան, հետ կտանեն։ Հետեւաբար մենք ունենալու իրոք մեծ խնդիր։ Այսինքն այն տնտեսական աճի թվերը, որ այս իշխանությունը ներկայացնում է, հիմնված է այս բոլոր 4 հանգամանքների վրա։ Այո, եւ սկսենք նայած, որ այդ աճի թվերը իրակ որ ներկայացնում են կեղծ են։ Գիտեք, հնարավոր չէ։ Մանիպուլյացիա են դիմում։ Շատ հարցում մանիպուլյացիայի են դիմում, օրինակ մի 2 թե 3 տարի առաջ ներկայացել էին, որ ոսկերչությունը Հայաստանում աճել էր 23 թե 26 անգամ։ Ոսկերչական արտադրանքի մասին։ Գիտեք, ոսկերչությունը այդ պերաշկի թխել Նիկոլ Փաշինյանին ծախելը չի։ Այդքան ոսկերիչ պիտի ունենաս, այդքան ոսկերչական գործարան պիտի ունենաս, այդքան ոսկի զարդ սարքելու գործիք ստանալը հաստոց պետք է ունենաս։ Այդքան թվերը ուռճացնում էին։ Դրանից բացի դեկտեմբերի 4-ին ընդունվում է բյուջեի մասին օրենքը 26 թվականի, որտեղ Հայաստան 25 թվականի տնտեսական աճը կանխատեսվում էր 5.2%։ Հանկարծ հունվարի 1-ին պարզվում է, որ 7.2% է։ Արժևում ընտրություններ են, պարոն Խաչատրյան, յուրօրինակ մոտեցում։ Դա ձեր հարցի պատասխանն է, թե թվերն ինչ են կեղծ։ Բայց անկախ նրանից, որ ելի եմ ասում, այդ ոսկին մեկը բերում, մեկը տանում էր, մեկը թվերով ինքը աճում էր։ Ռուսների ստեղ լինելը, այ դա իրոք մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտեր առաջացնում։ Այլապես մեր տնտեսությունը պիտի աճեր 4-5 այդքանի կարգի։ Այսինքն ռուս-ուկրաինական պատերազմը հենց դադարեց այս բոլոր 4 թվարկած հանգամանքները, որ ապահովում են տվյալ պահին Հայաստանի տնտեսական աճի որոշակի ցուցանիշ, դրանք ուղղակի դադարելու են գոյություն ունենալ։ Ձեր այլընտրանքը ո՞րն է այս իշխանությունների վարած տնտեսական քաղաքականությանը։ Գիտեք, իրավիճակը, որը կստեղծվի, ժողովրդական իմաստնությանը համահունչ է։ Պապն ամեն օր փլավ չի ուտի, գետն ամեն օր գերան չի բերի։ Հասկանում եք, եթե փողոցով քայլեք մի քսակ ոսկի գտնեք, լավ կապրեք, բայց դա ձեր շնորհքը չի էլի, եւ հետո չեք կարող ձեր բախտը անիծել, ասել հարցը էլի ընդամենը մի օր մի քսակ ոսկի գտայի, որ օրը մեջ գտնե, ինչ լավ կապրեի։ Այսօր մեղավորն իրանք են, ոչ թե ռուս-թուրքական պատերազմը, եւ մեղավոր են նրանով, որ որևէ տնտեսական քաղաքականություն Հայաստանում չեն իրականացնում։ Իրանք այսպես հատուկենտ ինչ որ ծրագրային պրոյեկտային տրամաբանություն ունեն, ցցուն, բայց որևէ
ֆունդամենտալ արժեք չստեղծող քաղաքականություն են վարում։ Տնտեսական փլատակների վրա, այո, տնտեսական փլատակների վրա ո՞նց եք կառուցելու այն հավակնական հավակնի Հոչես ասի ավերակացս ում կառավարեմ։ Գիտեք, ինչ որ դուք եք ասում, դա Արտավազդի ու Արտաշեսի մասին լեգենդում է, չէ՞ որ ասում ավերակացս ում թակավորեմ եւ հայրը անիծում է արքազանի։ Մենք անեցքի չենք ուզում արժանանանք եւ մենք մեր պատասխանատվության բաժնից չենք խուսափում։ Բայց դուք ինչի անեցքի արժանանաք։ Դե նա որ ասում է քանդված երկիր է եւ խուսափում է պատասխանատվությունից եւ փախնում է, ինքը դարեդար պետք է անեցվի։ Քաղաքական պատասխանատու ուժը պետք է իր բաժին պատասխանատվությունը ստանձնի։ Եվ մենք չենք վախենում այդ պատասխանատվությունից մի անգամ երկիրը ճգնաժամից տնտեսական եւ քաղաքական հանել ենք, դարձյալ կհանենք։ Տեսեք, եւ դուք հարցնում եք, ասում եք տնտեսական ինչ քաղաքականություն են վարում, ես ասում եմ, որևէ քաղաքականություն չկա, այսենց մանր իրավիճակային պրոյեկտներ, լավ, երբեմն արկածախնդրային, օրինակ թոշակների բարձրացումը, որը բյուջեում նախատեսված չէր։ Հա, թոշակների բարձրացումը այլ խնդիր է իհարկե, ինչ էին սկզբից ասում, ինչ արձագանքի արժանացան, քեշբեքը ոնց եղավ, ինչի հանկարծ կեսը գնաց բանկերի կամ Իսկանդերի նման 10% աշխատեց։ Կամ ինչ-որ կեղծ փուչիկներ հիշում եք նախորդ չէ դեռ 18 թվականի ընտրություններից առաջ Մերձավանի կենցաղային ուրեմն տեխնիկայի գործարանը, Վանաձորի գազաբալոնային համակարգերը, Գյումրիում խոստանում էին ինքնաթիռների հավաքման գործարան, Սեփու ավտոմեքենաները, չէ, ասկան բոլորը իրաց մոտ կատարյալ ձախողում են։ Մենք ասում ենք մեր մոտեցումը Հայաստանի ռեինդուստրիալիզացիան, որովհետև այսօրվա մեր տնտեսության հիմնական ճյուղը մանրածախ մեծածախ առևտուր, մեքենաների եւ մոտոցիկլերի վերանորոգում։ Մենք ասում ենք, չէ, Հայաստանը պետք է դառնա արդյունաբերական երկիր, ու արդյունաբերական եւ պոստարդյունաբերական, այսինքն նաեւ բարձր տեխնոլոգիաները։ Դե դա է ճշմարիտ։ Պետությունը պետք է քաղաքականություն մշակի եւ իրականացնի, որպեսզի Հայաստանը դառնա մրցունակ պետություն։ Հայաստանը արտադրի ապրանքներ, որոնք մրցունակ են եւ պահանջարկված են ամբողջ աշխարհում։ Մատուցի բարձրակարգ ծառայություններ եւ այս ամեն ինչը պետք է նվազեցնի մեր մրցակցային առավելությունների վրա։ Ինչպես է ստացվում, որ սոցիալական խնդիրներին արագ արձագանքող հայ հանրությունը շատ հեշտ է ընդունում չափազանց բարձր գույքահարկը, որին ի պատասխան որոշ դժգոհությունների Նիկոլ Փաշինյանն ասում է, ոչինչ, վաճառեք ձեր կենտրոնի բնակարանները ու գնացեք ինչ-որ միտեղ Երևանի ծայրամասում բնակվեք։ Օհ, շատ ցավոտ հարց եք բարձրացնում։ 19 թվականին իրենք փոխեցին գույքի հաշվը, ուրեմն գույքահարկի բազան, նույն մոլարկեցին այսպես կոչված շուկայականը կադաստրային արժեքին եւ դրա արդյունքում էականորեն պատիկներով թանկացավ գույքահարկը, որ մարդիկ վճարում են։ Որ գործին գցում ես գոլ ջրի մեջ կամ սառը ջրի մեջ, հետո թույլ բարձրացնում ես կրակը, գործը չի զգում, ինչեւ որ եռում է։ Բայց արդեն ուշ է լինում։ Եթե մի անգամից եռման ջրի մեջ գցես, հիմա իրանք նույնն արեցին, այսինքն քիչ-քիչ բարձրացրեցին, մարդիկ այսօրվա թանկացումը համատում են նախորդ տարվա հետ, բայց եթե 5, 7, 8, 10 տարի առաջ գնանք, տեսնեմ որ պատիկներով է թանկեն։ Սա չի կարելի, սա անհանդուրժելի է, մանավանդ դեռևս 19 թվականին ես ինքս ուրեմն պարզ սիմուլյացիա արել, որ ամենամեծ հարվածը եկել էր միջին բնակարանների վրա, այսինքն բնակության բացարձակ մեծամասնության վրա։ Այն մինչև 3 միլիոն կադաստրային էլ իրանք շեմն են հանել եւ այլն, բայց միևնույնն ամենամեծ հարվածը միջին խավի վրա եկել, առավել հարուստների մոտ թանկացումը այդքան զգալի չի։ Հիմա իշխանությունն ինչ են ասում են մենք այ տեսեք պրոգրեսիվ սանդղակից անցանք բարձ սանդղակի, դուք ավելի քիչ եք հարկ վճարում եկամտային, բայց դա չի նշանակում որ մեր հայրենակիցները մաքուր ավելի շատ փող սկսեցին ստանալ, բայց գույքահարկը մարդկանց գրպանից է գնում։ Եվ դրա համար մենք ասում ենք, որ պետք է գույքահարկը բերվի խելամտության շրջանակների մեջ։ Այսինքն պետք է համապատասխանի հանրության սոցիալական կարգավիճակին։ Սոցիալական կարգավիճակին պետք է վճարունակությանը պետք է համապատասխանեցվի եւ երկրորդ խնդիրը կա։ Լավ, Երևանի քաղաքապետարան այդքան գույքահարկ որ հավաքեցիր, ինչ արեցիր այդ փողը։ Կարմիր գծերը, որ այդքան թանկացրեցիր, 12,000-ից Երևանի կենտրոնում 160,000 սարքեցին, ինչ արեցին։
Այդքան որ թանկացրեցիր, այդ փողը ինչ արեցիր։ Հա, այսինքն ծախսումը պետք է կարգավորվի, ինչի վրա է ծախսում, եւ երկրորդ ելնի եմ ասում։ Այդ հսկական այդ սամրկեցուցիչ գումարը, որ մարդկա 4, 5, 6, 10 անգամ ավելի է վճարում, դա պետք է վերացվի։ Պարոն Խաչատրյան, այսօրվա այն հարկատեսակները կամ հարկաչափը, որ դրված է ՀՀ հպարտ Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ քաղաքացիուսերին, եվրոպական որ զարգացած երկրի հարկաչափին է համապատասխանատավոր։ Չէ, տեսեք, դուք եթե դու դառնաս եվրոպական զարգացած երկիր, այդ դեպքում կարող ես եվրոպական զարգացած երկրի հետ համեմատվես։ Հիմա դու անցումային շրջանում գտնվող երկիր ես։ Հարկաչափը։ Հիմա տեսեք, Հյուսիսային Եվրոպայում, օրինակ սկանդինավյան երկրներում հարկը կարող է 50%-ից ավել անցնի, բայց փոխարենը պետությունը քեզ ինչ սոցիալական երաշխիքներ է տալիս։ Պետությունը, կառավարությունը քեզ ինչ բարձրարժեք ծառայություններ է մատուցում։ Կրթություն, առողջապահություն, անվտանգություն, կյանքի որակ։ Նույնիսկ Միացյալ Նահանգները, որ ամենանենց ծանրաբեռնված է։ Ոչ թե ծանրաբեռնված, աչքակողմյան, այսինքն իրանց նույնիսկ ձախերն են անհայմատ ավելի աչք, քան թե Եվրոպայի ձախերը։ Նու Բերնի Սանդերս բան չհաշված իհարկե։ Նույնիսկ ընդ գյուղատնտեսության նախարարությունը ապրանքների որակի սերտիֆիկացիա էր անում, եւ մտնում ես սուպերմարկետ USDA certified ապրանքը ավելի թանկ արժի, այսինքն իշխանությունները, կառավարությունը, նախարարությունները օգնում են ժողովրդին։ Դա համար էլ շատ փող են վերցնում։ Ինքը փող վերցնում է եւ հանրության փոխարեն հանրության համար այդ ծախսերը անում է։ Փոխհատուցում է որոշակի ծառայություն։ Այո, եւ այստեղ, այսինքն հարկադրույքի մեծ կամ փոքր լինելը պետք է հաշվի առնես, թե ինչա քեզ պետությունը հավելյալ տալիս։ Իսկ այստեղ իշխանությունը ինչ է տալիս։ Այստեղ դուք ինչ արեցին։ Թուրքերը բարձրացրեցին։ Տուգանքները բարձրացրեցին։ Բյուջետային մուտքերն ասում են ավելացրել են։ Լավ, ես որպես քաղաքացի բյուջետային մուտքի ազդեցությունը պիտի զգամ ին վրա, թե չէ։ Ասում են այսքան կիլոմետր ճանապարհ ենք կառուցել։ Նախ ճանապարհի կառուցումը չի կարելի կիլոմետրերով հաշվել, որովհետև դու կարող ես կառուցել 1000 կիլոմետր երկարությամբ, բայց 2 մետր լայնությամբ ճանապարհ։ Ավելավա կառուցես 300 կիլոմետր ճանապարհ, բայց ասենք 10 մետր լայնությամբ։ Որը կթեթևացնի, օրինակ, հա, այսինքն ճանապարհը կիլոմետրով երկարությամբ չափելը ինքն հենց արդյունավետությունը չի ցույց ինքը մանիպուլյացիաների անսպար հնարավորություն է տալիս։ Կամ մեկ էլ տեսանք էլի ձեր սարքած ճանապարհը։ Ասֆալտը անում ես, անձրևը գալիս է, ոչ թե ասֆալտն է գնում, այլ տակի հողն էլ հետն է տանում։ Եվ դրանից բացի իրանք ոչ մի միլիմետր նոր ճանապարհ չեն կառուցում։ Ինչպես անընդհատ տեսնում ենք քանդած, անընդհատ աշխատանքներ են։ Դուք տեսնում եք անընդհատ ասֆալտապատվող նույն փողոցը։ Բայց օրինակ 2000-ականների սկզբներին առնվազն 2 նոր ճանապարհ կառուցվեց։ Մեկը Մեղրիից դեպի Կապան, Շվանիձորով ճանապարհն է, ասում են Մեղրին տալիս է, որ Մեղրին տալիս է, ինչ այդ նոր ճանապարհը կառուցվեց, եւ երկրորդը Վարդենյաց Լեռնանցքը, որը ոչ թե մեքենայի, այլ սայլի ճանապարհ էր, դարձավ արագ երթևեկելի մայրուղի, կարևորագույն ռազմավարական նշանակություն ունեցող։ Այսինքն ես որպես քաղաքացի դիզգամ իմ մաշկի վրա այդ ամեն ինչ, չէ։ Տեսեք, Եվրոպան, Հյուսիսային Եվրոպան, պետական բույրում շատ երկրներում կրթությունը, բարձրագույն կրթությունը ձրի է։ Մենք դες բան չունենք, sense բան ենք բարձրացնում, ասում են, վայ, տենց ոնց կլինի։ Հա կլինի։ Առողջության ապահովագրություն։ Այ իմ առողջության ապահովագրությունը այդ ծրագիրը բյուջետավորված էր անցյալ տարի։ Անցյալ տարի իրանք այդ ծրագիրը պետք է իրականացնեին։ Դիտմամբ չեն իրականացրել, պահել են այսօրվա, որ ընտրություններից մի քանի ամիս առաջ ասեն, տեսեք, ժողովուրդ ինչ լավ բան են կարել։ Բայց աշխատում է։ Լավ աշխատում է, բայց հիմա այդ մարդկանց ես հարց եմ տալի, ժողովուրդ, ես եթե դուք կարողանայիք մի տարի առաջ գնայիք այս ծառայությունից օգտվեք, դիմում եմ մեր ժողովրդին, սելի այնակիցն է։ Եթե անցյալ տարի հնարավոր էր դա անել, ինչի չարեցին։ Քանի հազար մարդու կյանք հնարավոր կլիներ փրկել, եթե այդ համակարգը գործեր 2025 թվականին։ Քանի տասնյակ հազարավոր մարդկանց կյանքի որակ ավելի լավ կլիներ, առողջությունը ավելի շուտ վերականգնված կլիներ, եթե այս ծրագիրը գործեր անցյալ տարի։ Դիտմամբ չարեցին, որ այս տարի անեն։ Բյուջեում այդ ծրագիրը կար, փողը հատկացված էր։ Հոդաբաշխ պատասխան, թե ինչու չարեցին անցյալ տարի, չեն ստացել։ Չեն ուզել, թե չեն կարողացել։ Ես կարծում եմ չեն ուզել։ Նախընտրական PR արշավի են վերածել։ Ձեր կարծիքով։ Այո, որովհետև էլ եմ ասում, փողը բյուջեում կար։ Ինչի՞ չես։
Մեկը պատասխան տվեց դրա համար, որ ձախողել են այդ ծրագիրը 25 թվականին։ Մի օրինակ պատասխանել երևի Չեն մեկը չի պատժվել, նախարարը, հիմա նախարարը Անահիտ Ավանեսյանը իրանց երրորդ համարն է, չէ, առաջին падգամավորն է։ Այսինքն իրանք շեշտը դնում են դրա վրա, տեսեք, այսքան հազար մարդ գնաց եւ այլն եւ այլն։ Ինքը անցյալ տարի դա ձախողել է։ Կրկնում եմ, բյուջեում կար այդ փողը։ Ինչի՞ չարեցին։ Անդրադառնանք փոքր ու միջին բիզնեսին, որը շատ ծանր օրեր է ապրում այս շրջանում, սնանկացման բազմաթիվ դեպքեր, այսինքն տոկոսային հարաբերությունը այնպես է, որ սարսափելի պատկեր է, շատ մտահոգիչ։ Ինչ առաջնահերթություններ կամ առավելություններ եք դուք խոստանում փոքր ու միջին բիզնեսին։ Փոքր բիզնեսը միգուցե շատ մեծ եկամտաբերություն չի ապահովում, բայց փոքր բիզնեսը ունի սոցիալական շատ մեծ նշանակություն, որտեղ փոքր բիզնեսից եթե մարդը փող է աշխատում, սեփականատերը ինքը երեխայի համար շոր է առնում, կոշիկ է առնում, հաշվի առնելով մեր կրթական համակարգի ողբալի վիճակը երեխային տանում է մաթեմատիկա մասնավոր պարապելու։ Խոշոր միլիարդատերը, եթե մի միլիարդ ավել կամ պակաս ստանա, այդ ուղղակի մի ամիս ավելի շատ կանցածնի Մոնտե Կարլոյի կազինոները։ Եվ սեփականությունը մարդուն կապում է հայրենիքի հետ։ Եվ դա համար պետք է խթանես, որ փոքր ձեռնարկատիրությունը զարգանա, մեծանա։ Համար պետք է լինի թիրախային ծրագրեր այդ մարդկանց օգնելով, որ փոքր ձեռնարկությունները, նաև ընտրողաբար միջին ձեռնարկությունները զարգանան։ Եվ նաև հարկային արտոնություններ։ Սրանց մոտեցումը այլ է։ Ասում եմ փոքր հարկային համակարգն է, սա որը խոչընդոտում է, որ փոքր բիզնեսը մեծ չդառնա։ Չի թողնում, որ փոքր բիզնեսը մեծ չդառնա։ Նա խով ասեց, որ ամեն փոքր բիզնես ուզում է մեծ դառնա կամ այդքան շնորհք ունի, այդքան ընտանեկան բիզնեսներ կամ տասնամյակներում մնում են փոքր ընտանեկան բիզնես։ Փորձում են, իրանք ինչ են ուզում ասում են, չէ, բերենք ընդհանուր դաշտ, բայց հենց դու բերես ընդհանուր դաշտ, իրանք կկլանի մեծ բիզնեսը։ Այդ հարկային բեռը իրանք համար անտանելի է։ Տեսեք, այն թաղամասում, որտեղ մի հատ սուպերմարկետ է բացվում, փոքր այդ խանութները, կրպակները փակվում են։ Լավ, ժամանակին Երևանի շոքում քայլում ես, թե քանի տեղ կարելի էր պաղպաղակ ուտել։ Հիմա դուս եկեք նայեք, լավ։ Մի հատ մեծ սուպերմարկետ ստեղ, մի հատ մեծ սուպերմարկետ այնտեղ, մի հատ մեծ սուպերմարկետ այնտեղ։ Եվ գաղթը ապահովված է, մարդիկ հեռանում են, որտեղ այո, այսինքն որովհետև բիզնեսը, չէ, փոքր բիզնեսը, որ դուրս է գալի շուկայից, դուրս է մղվում։ Նոր փոքր բիզնես իր տեղ չի գալի։ Այդ փոքր բիզնեսի շուկայի մասնաբաժինը կլանում է խոշոր բիզնեսը։ Իսկ փոքր բիզնեսը կարևոր է սոցիալական նշանակություն եւ երկրորդը ստարտափերը հիմնական մասը փոքր բիզնեսը որ սկսում են տեխնոլոգիական առաջընթաց ապահովող ձեռնարկությունները սկսում են որպես փոքր բիզնեսներ։ Եթե դու փոքր բիզնեսներին քաղցր աչքով չես նայ, խնդրեմ ես նայ։ Իրանք հիմա ճիշտ է ասեն այ մենք IT ոլորտի համար sense արհեստական ինտելեկտի ադեկտոն բայց միևնույնն է դու պետք է բոլորին տաս այդ հնարավորություն, որովհետև առաջընթացը ոչ միայն տեխնոլոգիայի հետ է կապված, այլ նաև բիզնես մտածողության հետ է կապված։ Այսինքն հարկերի վերադարձ, տեսեք մենք տարբերություն ենք դնում, մենք չենք ասում չհարկել, մենք ասում ենք հարկը վերադարձը, որովհետև եթե մարդը պետք է հարկը վճարի, հետո հարկը պետությունը վերադարձնի, այդ մարդկանց մոտ ճիշտ այն փողը հետ ստանալու, բայց միևնույնն է, այդ մարդկանց մոտ ֆինանսական դիսցիպլինա է մտնում։ Մարդը հաշվարկում է, ինչքան դրեցի, ինչքան ստացա։ Դա մարդկանց մոտ պատասխանատվություն է սերմանում, որը կարևոր է։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Սիրով։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր իմ հյուրն էր Հայաստան խմբակցության падգամավոր, Հայաստան դաշինքի падգամավորի թեկնածու Արթուր Խաչատրյանը։ Հաջողություն։